եկել է ժամանակը բաց ու անկեղծ խոսելու, որովհետև հիմա քաղաքական սեթևեթանքների ժամանակը չէ։ Ինձ համար նույնքան նողկալի են Նիկոլի կրապաշտները, որքան ասենք ընդդիմության որևէ լիդերի հանդեպ կրապաշտություն, ինչը բերում է, որ ընդդիմադիր այդ սեգմենտը վերածվում է աղանդավորական սեկտայի, և դա ուղղակիորեն վանում է հասարակությանը, և որն է ընդդիմության ներկայացրած այլ ընտրանքը, բացի բղավոցից, որ Նիկոլ չկա, Նիկոլ չկա, ես էլ ասում եմ Նիկոլ կա, Նիկոլ կա, Նիկոլ կա, և հիմա փորձում են ստանալ Սորոսական Հայաստան, փորձում են ստանալ Սորոսական Հայաստան, ես դա պատկերավոր ձևակերպում եմ ասում, և ցավոք սրտի մենք չենք տեսնում իրական դիմադրություն։ Այն ժամանակ կարծում եմ շատ հետաքրքիր քաղաքական պանիխիդաների ականատես կլինենք կոնկրետ փաստերով և առարկայական։